Ես համել ուզում եմ իրոք ներկայացնեմ ձեր ջոկատին, ձեր գյուղի, Նոր Կեսարիայի, որ կազմակերպած ձևով այսպես եկել են այսօր այս ծանր ժամանակներում իրանց դեմ դրած մարտական խնդիրը կատարում են, իրոք շնորհակալ եմ Վաչիկ ջան, միշտ տղաներին օրինակ եմ բերում, ասում նայեք ինչ կազմակերպած ձևով Նոր Կեսարիա տղաները կարում են իրանց հերթափոխ իրանց դեմ դրած խնդիրները կատարեն, մալադես ձեզ Ախտեր ջան, թող բոլորը իմանա, որ օրինակելի տղեկ եք Ախտեր ջան։ Հիմա եկել ենք վերջնական մեր հաղթանակապսակենք ու պարտադրենք Ադրբեջանի, որ կնքի են պայմանագիրը, որը որ մենք ենք ցանկանում։ Այդ ձեր։ Լավ, ինձ։